Ողջույն։ Ողջույն։ Ամսի քանի՞ս նան է, դու գիտես մենակ։ Մարտի 11-ը։ Մարտի 11-ն է, 5-ից 12 րոպե է, Ռուբինյանց փողոցով սլանում ենք։ Ես կողմը Ալմաստ գործարանն է, որը հիմա համարյա չի աշխատի, մի քիչ շուտ ասեցի, հա, շուտ ասեցի։ Այստեղից է սկսում Ալմաստը։ Համարյա չի աշխատում, այեր։ Իսկ եղանակը չի ասեցի։ Հեսա, հեսա, ինքան ենք զրուցելու։ Այստեղից թեքվում ենք, անցեք։ Սա կոչվում է Ռուբինյանց ուրնեցի մայրուղի, նորա, հետ պոեզդի գծերն էին մի վաղ ստեղ, այսենց թեքվում ենք, դուրս ենք գալիս հետ նոր մայրուղի, համատաբար նոր իհարկե, այսենց գնում ենք, այստեղից մտնում ենք, ու պոեզդի գծերով շարժվում ենք, գնում ենք, այ Ռուբինյանը մնաց ընդեղ, ես էլ այդ մայրուղին, ես է մայրուղիով գնում ենք, տենում եք, մեր մասին ամեն ինչ գիտեք, նույնիսկ շատերը գիտեն ես, ինչի եկաստը։ Ինչի համար ենք գալիս ստեղ։ Նենց որ, օրինակ վերոնց խոսում եմ հեռախոսով, ասում են ոնց ես, ասում են ինձ այդ հարցը մի տվեք, դուք պատմեք, որտև ես սաղորը մեջն եմ, ամեն ինչ գիտեք իմ մասին, մտպրիցելըմ, ու իմիջալոս մոտեցանք այդ հարցին, Արմեն Արտուրն էր հարցը տվել, հետո լուլուն է կրկնել էր, եթե երկու հոգու հետաքրում է, երևի ուրիշներն էր, այդ լայքերը ասմախիա տենց կարևոր կոմենտների տակ դնելը, իսկ նու արդեն պատկերացեցիք, թեման շարունակվում է, իմ մասին ամեն ինչ գիտեք, մեր մասին, իսկ մենք ձեր մասին շատ քիչ գիտենք, ձեր կարծիքները շատ կարևոր է, հիմա ասեմ, ուրեմն մարդիկ կան, գրել չեն սիրում ընդհանրապես, ստեղ մի հատ լավ տեսարանալի կանգնեմ, հա, մի հատ նայենք քաղաքի վրա, բայց եթե իրենք կարդում են կոմենտը, կոմենտը հավանեցին, մի հատ լայք դնելը հավատնած կոմենտի տակ, կարծում եմ շատ ավելի հեշտ է, քան ստե ինքնուրույն կոմենտ գրել, ինքնուրույն չեք սիրում գրել, չեք գրում, գրածը, որը ձեզ համահունջ է, հավանում եք, մի հատ լայք դրեք տակը, հետենց գոնյա ես կիմանամ ձեր կարծիքները ահագին բաների մասին, ինչի այդ մտքովս անցավ, այն միջադեպը, որ ես ասեցի տհաճա, չհավանեցի, պարզվեց դուք այդ կարծիքի չեք շատերը, ասենք մեկը կոմենտ էր գրել, որ եթե տենց տհաճ միջադեպ փողոցում չլինի, հետո մեր կյանքում կլինի միջադեպ, ու 7 հատ լայք էր այդ օրվա վրա ստացել, այսօր չգիտեմ, կարող արդեն 10 հատ է, ես հասկացա, որ շատերը իմ նման չեն մտածում, ուրիշ ձև են մտածում, դրա մեջ ոչ մի վատ բան չկա, մեր մոտ չեմ անխի, եթե երկու հոգի իրար նման չեն մտածում, վերջը կռիվ առնում, որտեվ այդ ապրոսների բանը շատ կաղում է մեր մոտ, հարցումը մարդկանց կարծիքների, տոկոսներով և այլն, ամեն ինչ է, որ դե մի անգամ խոսացի, որ այդ նույնիսկ Ռուսաստանում կա Լիվադա ցենտր, որին ահագին լուրջ մարդիկ վստահում են, որտեղ անկախ է, հիմա տենց ես խնդրում եմ ձեզ, այդ կոմենտները կարդացեք, որը ձեզ համահունջա հավանում եք, տակը մի հատ լայք դնելու, ինձ թվում է հեչ դժվար չի, այստեղ կանգնենք մի րոպե, այ չեմ անում, սիրում է Արարատը, Արարատը, հա, մշուշի մեջ, մշուշի մեջ է իհարկե, բայց գեղեցիկ է, սիլուետը շատ սիրում է, քաղաքի վրա, չես էլ թռել է իրա թևերը, դե իրա քաղաքն է, բա ոնց, ինքն է մերն է, ափսոս, Թամանյանն էր էլ լավ հասկանում, այն Երևանյան լիճն է, այն մետ է ինչ ջրեր են, չգիտեմ, հայր,
Ինձ թվում է պարզ լիճն է դառնում։ Պարզ լիճը ո՞րն է, անոնք։ Պարզ լիճը դիլիջանում է։ Չէ, պարզ լիճ չէ, աղր լիճ, աղր լիճ։ Այդ չգիտեմ։ Կներես, բայց հա, դա աղր լիճն է, համաստան։ Չեմ անում, ես մեր Դավիթին եմ հարցրել, ինքը ինձ ասում։ Գրեք, մեր Դավիթը տենց է ասում։ Ես ինչն է, նորքն է, ես են Ծառուկյանի սարկած կոմպլեքսն է։ Չէ, վիմա դատար կոչ է, կոմպլեքսը։ Ես ոչ լույս կա, Անելիկային, Մյասնիկյան փողոտան։ Մեքենաներն են ուծում, խաղալիքներ, վզալով հետո առաջ են գնում։ Են էլ պլանի գլխի կամուրջը։ Իսկական մեր Արմինչիկի հետ լեգոներից ասեմ, չէ՞, որ էստակադայով մեքենաներ են գնում գալիս։ Էս առանձնատունը ինձ է գարկին չիմացան կումնա։ Հետեն լիսկայինը, չէ՞։ Լիսկա, հա, տենց էին ասում, բայց հետո ասում էին, ես իմ նվիրել ասում, ինդեղ Մայր Հայաստանը, ունի ատել առանձնատուն, ես հետ մեր Մայրուղին, որով կշարնակենք։ Նայել Մայր Հայաստանը, ասեցի։ Հա, բայց ես էլ այդ րոպեին մտածում էի, արժի բաբջի դնա, մենք իմանանք, թե ես ում տունն է, ինչ կարևոր է մեզ։ Դե միշտ էլ հետաքրքիր է, մի բուրա ենք մնացել իրար մասին։ Ժամանակ իրեն հատկացնենք այդ բանը։ Ռիցարդն է, հյուրանոցը, գիտեք, ռիցա էր, հետո սա վերջում ռդերեց մի հատ, ասում էին մտամ ռիցը բողոքել է, չգիտեմ, հայերի հենարասն է, թե իսկական է, ստեղ էլ սենց բաներ են կառուցում, անայդ ինչ-որ տեղաշարժումներ է անում, ասենց, այս են հինը, սա միշտ էլ կառուցում։ Սովետական շենքերը։ Ուրեմն կոմենտները պայմանավորեցինք, լուրջ կարդում եք, հավանում եք ձեզ յուրագալի, լայք եք դնում, էլ երկար չաս։ Բայց ես ուզում էի ավելացնեի, Արմեն։ Հա։ Արդյոք դա միայն մեզ է պետք։ Չէ, իհարկե, չէ։ Չէ, այդ բոլորի դեռ հետաքրքիր կլինի, էլի։ Իմանաք, որ այսքան մարդ սենց հարցի հետ համամիտ է։ Են էլ գետարն է, նայ երևում է, մեր ինստիտուտի մոտ, նախկին ինստիտուտի։ Չնտե, ա, հեն է, մի փոքր։ Չէ, վաբշետը այսենց գալիս է, մինչև են դեղ, նայ։ Գալիս է, հա, հետո կեսից ինչ-որ փակվում, կորում, նեղանում է։ Անցնում է փողոցը են կողմ, ու փակվում է։ Դե գնացինք։ Հա, ջերմաստիճանը Անահիտը տունը նայել էր 13 էր, այդ նշանակում է կենտրոնում կլինի 15։ 13 ու երևի 3 էր նույնիսկ, վերջի րոպեից նայեցի, հա։ Գնացինք։ Մի խոսքով գարունը եկավ։ Ամրապնդվում է գարունը։ Այն շենքը արդեն ուրնեցի վրա է, բայց եկեք միած սենց գնանք էլ, իսոնց հետաքիր է ավելի։ Վայ չէ էր։ Ես պակ է։ Պողոշ չէր, ինչ տված պողոշ է։ Ես սարվուծ ասում, ինչ նոր տեղ։ Են ինչ է գրած։ Չգիտեմ։ Միրոպը մոտեցնենք, հետո գնայինք ինչ է գրած։ Գնացինք, չգիտեմ ինչ է գրած, դուք արդեն գիտեք։ Ստեղ միատ այս փողոցն էր, ստեղով եմ ուզում գնանք։ Դե ես էլ առնց չէ, ես արդեն փողոցը։ Ես ինչ ատեն, աս սաղտեղերը այդ նույն բանն է գրած։ Արի դուրս գանք նայենք։ Այս այստեղի նարդեղը։ Սաղ գրած է, ես պարի սպի վրա ուշադրություն, ինչ-որ։ Հետո կկարդանք, կիմանանք, տենց ավելի հետաքրքիր է, հեսա, առանձնատուն։ Իսկ նեգոցը չի կարելի նկարել։ Այդ ցուցանակը ցույց տվեցի, բայց հիմա կարդացի ինչա գրած։ Լավ կարդացի։ Մեծ ասրածը չեմ ցույց տացես։ Դες վեր կներեք, հայեր, այդ մնաց գախնիկ այդ ինչեր։ Իսկ սրանք արդեն առանձնատներ են, ստեղը վշնենք։
Իսկ բովանդակությունը չես ուզում ասես։ Դե չէ, չեմ ուզում ասել։ Անվտանգության հետ կապ։ Կապը կապված է, հա։ Այսինքն դեռ ոչ ինչ լուրջ առանձնատներ են սարքում, ափսոս հետևի սիգնալ են տալի մի քիչ։ Դանդաղ այդտեղ կարենք։ Այսինքն ստաղամասը գոյացը։ Նայում եք առանձնատները։ Նենց երեկան հանձնում են վարձով, հարմարը։ Պասուրստվա Եապանը վերցնում է։ Ես են մեկն է, այդ որ ասում ենք։ Որ ասում են Սերժը ստեղ ապրում, չէ՞։ Թե որ ասում են լիսկա իննը ստեղ էլ սենց։ Կարող էլ ստեղ էլ սենց։ Բողոցի անունն էլ չգիտենք, անա հետ գնում ենք։ Կարող էլ Բաբաջանյանը։ Բաբայան, Բաբայան կարող է լինի։ Եթե Բաբայանը գա սենց թեքվի։ Սենց գնում ենք էլի։ Ինչ թվում ա, չէ։ Այս ա մատել, այս են բսի ա գրացուն ա։ Իրակ։ Իրակ, հա։ Ես մեկն էլ նայեք, ինչ-որ ճապոնական դրոշ ա, բայց են բսի ա ինչ ա չէ։ Չէ, ես խառնել էի, այս պատի հետևներ, որ ասում էին։ Հա, ինչ-որ մի մոմենտ ասացի։ Ես մեկը հլը կարթը է, աչի վրայինը, դեսպանատունն է, Ճապոնիայի, թե ինչը։ Հա, ով Ճապոն Embassy։ Չէ, ամբասադոր էր գրած, ռեզերվ ամբասադոր, թե ինչ։ Այդ կարող է պասոլն ապրում։ Ի խոսքը չգիտենք։ Ինչ որ ճապոնացիներին, դե վարձով են վերցրել իհարկե։ Ու սենց դուրս են գալիս, արդեն հաստատ սա Բաբայան փողոցն է։ Դե երևի նայել էր Բաբայան, էլ է։ Աստորեն նայեք, Բաբայանով եթե երկար գնակ, հասնում եք էդ Մայրուղում, Ռուբինյան ուրնեցի։ Դե Բաբայանը արդեն քաչ ծանոթ եք կարծում եմ, ստեղից կարելա գնալ հաղթանակի հայգի, իսկ ես մեկը ուրնեցի փողոցնա։ Բաբայանը այդ խաչմերուկին ենք կանգնած պաստորը, սա էլ Լիտվայի դեսպանատունն է, ու Բաբայան փողոցով գնանք։ Մեկ էլ ստեղ Վրաստանի դեսպանատունը կլինի։ Ոս ինչ մոչն է ծառել ինչ է։ Ոս չէ, շատ։ Գիտես, որ կանանչը վրեն է, այդքան ուժեղ չի երևում, էլի։ Ա, շատ հզոր էին, լավն էին։ Այս է վրացիների դեսպանատունը։ Բավջի լավ տներ կան ստեղ, սա գիտն է նենց։ Կան էրկը։ Լավ պարիսպներ էլ կան։ Կեսը պակում են, բայց մեկ-մեկ երևում են տները։ Այս է դեսպանատունը։